Հարսնաձորի լեգենդը սերիալը հիմա հասել է իր ամենավտանգավոր և ամենահուզիչ փուլին, որտեղ յուրաքանչյուր դրվագ կարող է դառնալ ճակատագրական։ Արդեն զգացվում է, որ ավարտը շատ մոտ է, և սցենարը միտումնավոր սրում է բոլոր գծերը, հանդիսատեսին պահելով լարվածության մեջ մինչև վերջին պահը։ Նարեի որոշումը հեռանալ տնից շատ խորհրդանշական է։ Սա պարզապես ֆիզիկական հեռացում չէ, սա ներքին որոշում է վերջ դնել այն կյանքին, որտեղ նա միշտ ստիպված էր լռել, ենթարկվել, զոհվել։ Երբ նա ասում է Անիկին, որ գնալու է, դա նշանակում է, որ նա վերջապես ընտրում է իրեն ու իր երեխային, բայց ինչպես միշտ այս սերիալում ամենակարևոր պահերին ամեն ինչ բարդանում է։ Տանը նրանց սպասող տեսարանը դառնում է իրական շոկ։ Սաքոն պատշգամբի եզրին կանգնած, սա այն կետն է, որտեղ նրա կերպարը հասնում է իր ողբերգական գագաթնակետին։ Արմոյի տված դեղերը ոչ միայն քայքայել են նրա առողջությունը, այլ նաև ամբողջությամբ խախտել են նրա իրականության ընկալումը, հալյուցինացիաները, վախերը, անցյալի ստվերները, այս ամբողջը միախառնվել են։ Սաքոն հիմա արդեն ոչ թե ուժեղ, վերահսկող մարդ է, այլ կոտրված անձնավորություն, ով կանգնած է կյանքի ու մահվան սահմանին։ Այս տեսարանը շատ խորը իմաստ ունի։ Մարդն, ով ժամանակին ուրիշների ճակատագրերն էր որոշում, հիմա չի կարողանում կառավարել նույնիսկ սեփական կյանքը։ Ընտանիքի արձագանքն այստեղ շատ կարևոր է։ Չնայած ամեն ինչին, նրանք չեն կարող անտարբեր նայել։ Սա ցույց է տալիս, որ արյունակցական կապերը, որքան էլ խախտված լինեն, ամբողջությամբ չեն կորչում։ Միևնույն ժամանակ, Արմոյի բացակայությունն ավելի է մեծացնում վտանգը։ Նա անհետացել է, բայց իհարկե սա փախուստ չէ, սա պատրաստություն է։ Արմոն այն կերպարն է, ով երբ լուռ է, իրականում վտանգավոր փուլում է։ Նրա անհետանալը նշանակում է, որ նա ինչ-որ մեծ քայլ է պլանավորում։ Սաքոյի ունեցվածքի վաճառքը կարող է լինել այդ պլանի մի մասը։ Երբ նա արդեն սկսել է այդ գործընթացը, ապա դա նշանակում է, որ նա ոչ միայն ուզում է վերահսկել մարդկանց, այլ նաև ամբողջությամբ ոչնչացնել Սաքոյին, թողնելով նրան առանց որևէ հիմքի։ Սա կլինի վերջնական հարված, բայց Արմոյի իրական նպատակը կարծես ավելի խորն է։ Նա չի ուզում պարզապես հաղթել, նա ուզում է, որ մյուսները կորցնեն ամեն ինչ, և հատկապես Նարեն ու Հայկը։ Հայկի խոսքերը Միքոյին շատ կարևոր են։ Նա ասում է, որ Սաքոն ողջ է միայն երեխայի պատճառով։ Սա նշանակում է, որ Հայկը որքան էլ ցավ ու զայրույթ ունի, նա արդեն չի առաջնորդվում միայն վրեժով, նրա ներսում ինչ-որ բան փոխվել է։ Բայց Միքոյի արձագանքը ցույց է տալիս հակառակ կողմը։ Նա ասում է, որ միևնույն է, Սաքոն պետք է պատասխան տա։ Սա շատ կարևոր հակադրություն է՝ մի կողմում ներելու, առաջ գնալու փորձ, մյուս կողմում արդարության պահանջ։ Եվ այս երկու մոտեցումների բախումը դեռ մեծ դեր է խաղալու սյուժեում։ Արմոյի անհետացումը հենց այս ֆոնի վրա դառնում է ավելի կասկածելի։ Նա չի թողնի, որ Նարեն ու Հայկը միասին երջանիկ լինեն, սա արդեն ակնհայտ է։ Նրա գործողությունները միշտ ուղղված են եղել ոչ միայն շահելու, այլ նաև ուրիշների երջանկությունը քանդելու վրա։ Հավանաբար նա պատրաստվում է մի քայլի, որը կարող է կրկին բաժանել Նարեին ու Հայկին, կամ ճշմարտության նոր բացահայտում, կամ վտանգավոր իրավիճակ, կամ նույնիսկ ֆիզիկական վտանգ։ Սերիալը հիմա կանգնած է մի շատ բարակ գծի վրա։ Մի կողմում հաշտություն, նոր կյանք, երեխայի ծնունդ, մյուս կողմում կործանում, կորուստ ու վրեժ։ Եվ այս ամենի կենտրոնում Նարեն։ Նրա որոշումները, նրա ուժը, նրա պայքարը հիմա որոշելու են ոչ միայն իր ճակատագիրն, այլև բոլորի։ Հարսնաձորի լեգենդը հենց հիմա այն փուլում է, որտեղ այլևս հետ վերադառնալ չկա։ Բոլոր դիմակներն ընկնում են, բոլոր գաղտնիքները բացվում են, բոլոր կերպարները կանգնում են իրենց ընտրության առաջ, և ամենամեծ հարցը մնում է՝ կկարողանա սերը հաղթել այսքան ատելության մեջ, թե Արմոյի նման մարդիկ վերջում կքանդեն ամեն ինչ։ Ում ինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Չմոռանաք նաև տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել ձեր կարծիքը։ Ինչ եք կարծում, իսկապե՞ս Արմոն թաքնվել է, որպեսզի Նարեին վնասի։ Մեր կարծիքով Նարեն երբեք չի կարող երջանիկ լինել Հայկի հետ, քանի դեռ Արմոն պատասխան չի տվել իր
բոլոր արածների համար։ Արմոյի անհետանալը ինքնանպատակ չէ, նա որոշել է գնալ ծայրահեղ քայլերի։ Հավանաբար նա վաճառելու է Սաքոյի ողջ ունեցվածքն ու իրենով անի։ Եվ այս ամենը նոր է սկսվել։ Վռամը տեղեկանում է, որ ինչ-որ բան այն չէ, ինչ-որ մեկը վաճառել է բեռնատարը, իսկ սա նշանակում է, որ շատ շուտով բացահայտվելու են Արմոյի արածները, իսկ սա Սաքոյի ու նրա ընտանիքի համար իսկական շոկ է լինելու, որովհետև Սաքոն ուղղակի վստահել է Արմոյին, չնայած Արմոյի ձեռքով կատարել նաև ամենավտանգավոր ու ոչ օրինական գործարքները, այնպես որ Արմոյի ձեռքում խաղաթղթեր են, որոնք նա օրերից մի օր օգտագործելու է։